Ավտոերթեր մի քանի ուղությամբ իրազեկման ակցիաներն այսօր մայրաքաղաքում էին հիմնականում կենտրոնական փողոցներում։ Ցուցարարները մի քանի րոպեով փակեցին նոր Նորքի պուրակներից մեկը։ Գունավոր ծուխ աննազանդ քաղաքացիներ դիմադրություն շարժումը շարունակում է պահանջել վարչապետի հրաժարականը։ Պայքարելու են մինչև վերջ, հայտարարում էին ակցիայի մասնակիցները, կոչ անելով երիտասարդներին միանալ ցույցերին։ Պայքարողնա որ պիտի ապրի ու պիտի լինի։ Խմբերից մեկին ոստիկանական ուժերը թույլ չտվեցին մտնել հանրապետության հրապարակ, քաղաքացիներն էլ պնդեցին, եթե փողոցը չբացվի, մեքենաները կթողնեն ու ոտքով կգնան Ֆրանսիայի հրապարակ։ Ոստիկանները սկսեցին բերմանի ենթարկել ակցիայի մասնակիցներին։ Ցուցարարներից ոմանց մեքենաները դուրս են բերվել քարշակներով կամ տասնյակ բերմանի ենթարկվածներ։ Ան Այվազյան, որ բաժին է տարավ քաղաքացիներին։ Արի, Ագաթես, մյուսը դուրս դա չներ։ Ֆրանսիայի հրապարակում ավանդական հանրահավաքներ Իշխան Սաղաթելյանը հայտարարեց, անհնազանդության ակցիաները չեն դադարելու։ Քանի այս իշխանությունը կա, բնականոն կյանքի վերադառնալ հնարավոր չի, պետական համակարգը չպետք է ծառայի այս իշխանությանը, շարնակում ենք աննազանցյան բոլոքի ակցիաները ենքան, մինչև հասնենք մի ծավալի, որ այլևս ժորդից հասումը չկարողանան կասեսնել։ Կարճ ելույթից հետո քաղաքացիները քայլերտ սկսեցին Սայատնովա, Աբովյան ուղություններով։ Էստեր Մեսրոպյան, Էպիկենտրոն։